24 տարվա մեջ արդեն երկրորդ անգամ թալիշցիները լքել են իրենց տունը, այստեղ են, որ բոլոր թալիշցիներին կոչան են ստեղծել կամավորական գումարտակ։ Բոլոր նրանց տուն համար տանկ է թալիշ ճակատագիր, միանալ մեզ եւ կազմել թալիշ գումարտակ պաշտպանության հովանու ներսում։ Թալիշցիներն ուզում են վերադառնալ, բայց հասկանում են դեռ վտանգավոր է։ Թալիշի հենակետը, որն այս պահին դեռ հակառակորդի կողմում է, իրավիճակն ավելի է սրում։ Թալիշցի զինվորականին ափերից հանում են թալիշը հանձնելու մասին խոսակցությունները։ Բազմաթիվ ադրբեջանական ուղևորներ, որ թալիշը մեծն է, դրոշակն է թալիշը մեծն է։ Ես որպես թալիշցի ծավալ մեծացել եմ թալիշում, պատերազմ ամբողջությամբ ծնվել։ Թալիշում եւ թալիշի մատուցներում այդպեսի բան չկա։ Թալիշը մեծն է։ Իրենց գյուղը տեղափոխելուն ու թալիշցիներին այլ տարածքներում վերաբնակեցնելուն իրենք դեմ են, արդեն հանդիպել են Բակո Սահակյանի հետ։ Արցախի նախագահն առաջարկել է տարածքներ, որտեղ կարող են սկսել նոր կյանք, պատասխան դեռ չեն տվել։ Առաջարկել եղավ, որ կամ Ալաշանում դա հոսպիտալն է, որը որ առաջարկեցին 28 ընտանիք։ Կա Կոլատակ 18 տուն եւ կա Քիչալում 10 տուն, որը դեռ պատրաստ չի։ Բնակվելու համար ձեռ պատրաստ չի։ Այսինքն մենք հիմա դեռ մեր պլաններից չենք անել, որ մենք պատրաստվում ենք ինքներս գնալ, ինքներս տեսնել։ Թալիշցիների հետ ու նրանց կողքին է նաև ազգությամբ հույն Էդուարդ Պոլատովը։ Հայաստանի ու Արցախի հույների ներկայացուցիչն իր հետ բերել է նոր ծրագիր առաջարկը երկու հանրապետությունների ղեկավարներին։ Նա նպատակահարմար է համարում Թալիշին մոտ կառուցել ավան, որը սկզբում կբնակեցնեն տղամարդիկ, զինվորականներ ու կամավորներ Թալիշն անպաշտպան չթողնելու համար։ Մենք չենք ցանկանում, մեզ համար ցանկելու են ավաններ փոքր տղամարդկանց համար։ Թալիշցիները վստահեցնում են, որ այս պահին արդեն 500 մարդ պատրաստ է ապրել Թալիշին մոտ կառուցվող ավանում, և նրանցից ոչ ոք մտադիր չէ նահանջել թեկուզ մեկ քայլ։ Մանուիլ Իրիցյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։